Ձեր կարծիքով Հայաստանը ճիշտ ուղղությամբ է գնում, թե սխալ։ Իհարկե սխալ։ Իհարկե, ինչու։ Ինչուները հարցնենք պարոն Փաշինյանին, որ այսքան երեխեքին մսաղաց տանելուց հետո չգիտես ինչ խաղաղության պայմանագիր ա կնքում, չգիտես երկիրը ուր ա գնում։ Մենք այսպիսի ահավոր վիճակում երբևիցե հայտնված չէինք։ Անդադ նույն բանն ենք լսում՝ Ռոբերտ Քոչարյան, Սերժ։ Հիմա հավատացել ենք, այն երեխեքը որ չկան, իրան ընտրել էին, դրել էին այդ աթոռին, որ ապրեին, որ ապագա ունենային, ոչ թե կործանվեին։ Մենք ահավոր վիճակում ենք։ Ինչ Հայաստանի մասին ա խոսքը։ Լրիվ կործանված ենք, որ խորանում ենք, սա գժվելու ա, գժվելու բան ա։ Մենք հավատացել ենք իրան, մենք վստահել ենք իրան, բայց գնացինք ուր։ Սրանից վատ տեղ էլ գնալու չկա, մենք քաոսի մեջ ենք ուղղակի։ Ահավոր վիճակ ենք մենք ապրում։ Ու մենք ամաչում ենք, որ մեր Հայաստանում ունենք նման ղեկավար։ Մեր հայ ազգը արժանի էր հայրենասեր մարդու, իսկապես հայրենասեր մարդու։ Ցավում եմ, ինչ ասեմ։ Դուք որտեղից եք։ Մարսից եք իջել։ Բա, ստեղից եք։ Ուրեմն պետք է տենուք, որ ճիշտ ա գնա։ Շատ, եթե շատ ճիշտ։ Տենում եմ դրա համար, նայում եմ, զգում եմ։ Վերջ։ Ապրում եմ, այս երկրում եմ ապրում։ Նախկինն եմ հիշում։ Տենում եմ, որ շատ ճիշտ է։ Լավ։ Լավը սկզբումն էր, որ ուժեղ մարդիկ լվնացրել էին, իսկ հետո գեշացրին, լավը չի։ Շատ ուղղություններ կա, որ ոչ ճիշտ է, էլի ճիշտ չէ, կամ էդ կարանք ասենք, էլի մեջները էն էլ կա, էն էլ կա, բայց շատը ոչ ճիշտն է, էդ կասեմ ես։ Քանդվելու ենք գնում, աղջիկ ջան։ Երկիրը քանդում ենք։ Իսկ ինչու եք այդպես ասում։ Ես իմ տենց, իմ կարծիքը դա։ Չեմ կարող ասեմ, ազիզ։ Չեմ կարող ասեմ։ Հիմիկվա կառավարություն չեմ կարող բացատրություն տանք։ Բա ես կարամ ասեմ ըմի։ Գնացեք մի ջահելի ասեք, լատե ոնց ա։ Մեր ուղղությունն անցել ա ճիշտ։ Երևի ճիշտ։ Իսկ ինչու եք այդպես կարծում։ Ես խաղաղության կողմնակից անձնավորություն եմ։ Հույսով, հավատով ապրում ենք։ Իհարկե, շատ ճիշտ։ Հավանում եմ Նիկոլի քաղաքականությունը։ Գնացեք Ռոբերտ Քոչարյանին, Նիկոլ Փաշինյանին հարցրեք։ Ես չեմ կարա պատասխանել, գիտեմ, չգիտեմ։ Ճիշտը հարաբերական է։ Ներքևի վրա ուրիշ ճիշտ է, վերևի վրա ուրիշ ճիշտ։ Իսկ եթե լուրջ։ Կարևորը նա տեղում կանգնած չի, շարժվում է։ Թե որ ուղղությամբ, այդ կարևոր չի։ Նորմալ է։ Գիտեք ինչ, Հայաստանի ճիշտ ուղղությամբ գնալը, դա հələ հարց է։ Պետք է ապրես, մի քիչ սպասես, տեսնես բարելավումներ կլինի, չի լինի, այդ դեպքում նոր կարաս ռեալ պատասխան տաս։ Ներկա պահին ոնց որ այն չի, ոչ դրական կարամ ասեմ, ոչ բացասական։ Դա չեմ արտահայտվի։ Չգիտեմ, սիրուն, չգիտեմ։ Դեռ գիտեմ ոչ մի բան էլա։ Ճիշտ։ Ինչու եք այդպես կարծում։ Տենց եմ կարծում։ Դա իմ անձնական իրավունքն է։ Սխալ։ Ինչու։ Սխալ ա գնում էլի։ Ես չեմ կարող ասել։ Ես 80 տարեկան եմ, մի բան գլխաբար չունիմ, այ բաբա։ Իմ ինչին ա պետքը։ Այ ինչ։ Ես չգիտեմ։ Իրանք գիտեն իրանց ղեկավարությունն է դա։ Ոնց կուզեն, նենց էլ կանեն։ Չես կարող ասել։ Անպայման, անպայման ճիշտ ուղղությամբ ա գնում, ապագա էլ կա։ Ինչու եք այդպես կարծում։ Որովհետև պայմանները նորմալ ա ինձ թվում ա։ Աշխատատեղ ոչինչ բարելաված, կարևորն էլ աշխատանքն ա կա։ Մնացածը իրան կլինի։ Որոշողը ես չեմ։ Ես ձեր կարծիքն եմ հարցնում ուղղակի։ Կարծիքը իմաստ չունի։ Կարևորը գործն է։ Կարծիքը ստի բաներ ա, ամեն մեկս մի կարծիք ունենք, դա ստի բան ա։ Մեր արածն ա կարևորը, այ ժողովուրդը պետք է որոշի, ճիշտ ա թե սխալ։ Դե դուք էլ ժողովրդի մի մասնիկն եք։ Իմ խոսքը չի անցնելու մեկը։ Չեմ ուզում ասեմ։ Շնորհակալ եմ։